Ove pat vira tum pam baba. Ուրեմն գործի շրջանակներում պետք է դիտարկել մի քանի շերտ, առաջինը իրավական, քաղաքական, բարոյական եւ անվտանգության առնչվում։ Քաղաքական առումով կարծում բոլորի համար պարզ է, թե ինչ է տեղի ունեցել, եթե հաշվի առնենք, թե երբ տեղի ունեցած երկրականությունը, ինչ պայմաններում եւ ինչպիսի մեղադրանքով։ Հետագայում այդ մեղադրանքը փոխվեց եւ մենք արդեն տեղափոխվում ենք իրավական դաշտեր։ Իրավական առումով ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել 3 հանգամանքի վրա։ Առաջինը՝ գործով անցնող սուբյեկտները ՀԿ-ն եւ անվաստանյալ նշեցին, որ ես վրա եղել եմ ճնշում, այսինքն մենք գործ ունենք ուղղորդված քննության հետ։ Երկրորդ հանգամանքի իրավական, որևէ ապացույց հաստական չներկայացվեց դատարանի դավիճում եւ մենք գործ ունենք ենթադրության վրա հիմնված նախաքննության եզրակացության հետ։ Եվ երրորդ հանգամանքը, չներկայացվեց հանցագործության այսպես կոչված հանցագործության մոտիվը, այսինքն ամբողջ շղթան պետք է բացահայտվեր մեղադրող կողմից, բայց հասկանալի չդարձավ, թե եթե ենթադրենք ինչ-որ գործողություն արել են, ապա ինչի համար են արել, իսկ դա պարտադիր պայման է իրավական գործընթացի համար։ Ինչ վերաբերում է բարոյական կողմին, ապա նման տիպի դատավարություն, նրանք ովքեր տեղի չեն, ես հիշեցնեմ, որ տեղի ունեցել 91 թվականի Բաքվում, երբ որ Սամվել Բաբալի ձերբակալել էին ինքնապաշտպանություն կազմակերպելու համար, սա արդեն մեր բոլորին է վերաբերում, սա հայ ժողովրդին է վերաբերում, այսինքն մոտավորապես նման դատավարություն եկե Բաքվում է Սամվել Բաբալի դեմ։ Ինչ վերաբերում է անվտանգության խնդիրներին, դուք գիտեք, որ Ադրբեջանը միլիարդավոր դոլարներ, միլիոնավոր դոլարներ է ծախսում, որպեսզի Ղարաբաղը ներկայացնի որպես բանդա, այնտեղի մարդկանց որպես բանդա ներկայացնի ռազմական, որոնք պայքարել են կենտրոնական իշխանության դեմ, եւ իրենք գումարներ են ծախսում, որպեսզի ներկայացնեն Ղարաբաղը որպես ապօրինության կենտրոն, դրդակների եւ այլն։ Գործընթացներից ելնելով իշխանությունները պետք է իրենց մեջ ուշ գտնեին եւ կարողանային արդարացի որոշում կայացնել, սակայն ցավոք սրտի այդպես տեղի չունեցավ։ Հետագայում ինչ կլինի, արդեն պարզ է, ասում եմ, գնա վերակնիչ դատարան, վճռապետ դատարան եւ հետագայում Եվրոդատարան։ Եվրոդատարանում կարելի է շնորհավորել ադրբեջանցիներին, որոնք կկարողանան Հայաստանի բանակը ղեկավարած հրամանատարին ներկայացնել որպես հանցագործ։